մեր եթերը շարունակվում է։ Եվ մեր հյուրն է Արցախի Հանրապետության տարածքային և կառավարման և ենթակառուցվածքների նախկին նախարար Հայկ Խանոմյանը։ Բարև ձեզ, պարոն Խանոմյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Արցախցիների բնակեցման հարցը, այսպես ասեմ, բնակարանային պայմանները և խնդիրները շարունակում են մնալ շատ կարևոր խնդիր մեր բոլորիս համար, մեր կառավարության համար։ Վերջերս նոր լուծում է առաջարկվել, սերտիֆիկատներ 3 միլիոն արժողությամբ, եթե չեմ սխալվում, որքանով սա կարող է լուծել այս խնդիրը, հաշվի առնելով, որ Հայաստանի նույնիսկ հեռավոր գյուղերում այդ գումարով բնակարան կամ տուն կացարան գնելը շատ դժվար է։ Այո, կառավարությունը արդեն կարծես մշակել է, վերջնականացրել է բնակարանային ապահովության ծրագիր արցախցիների և խոսքը 1 անձին 3 միլիոն դրամ արժողությամբ բնակարանների գնման վկայական կամ կառուցապատման համար վկայական հատկացնելու մասին է։ Եվ ես չեմ ուզում քննարկել գումարը շատ է թե քիչ, ես ուզում եմ խոսենք նրա մասին, արդյոք այս մոտեցումը ճիշտ է թե սխալ։ Եվ ես չեմ ուզում այս ամենը քննարկենք արցախցիների բնակարանային հարցի լուծման տեսանկյունից կամ արցախցիներին ինչ-որ ձևով գումար տալու տեսանկյունից, ես ուզում եմ այս ամենը քննարկենք Հայաստանում առկա դեմոգրաֆիական, ժողովրդագրական խնդիրների լուծման տեսանկյունից, այո, աղետի հետևանքով, բայց այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության տարածքում հայտնվել է 100 000-ից ավելի մարդ, եթե բանն էլ հաշվի առնենք 20 թվականի սեպտեմբերից հետո եկած մնացածները, մոտ 150 000 մարդ, որոնք ունեն նույն մշակութին են պատկանում, նույն լեզվով են խոսում, նույն ազգի ներկայացուցիչն են, նույն էթնիկ խմբի ներկայացուցիչն են, եւ բնականաբար ժուրջ ժողովրդական տեսանկյունից, եթե հաշվի չառնենք, որ աղետի հետևանքով են այս մարդիկ հայտնվել այստեղ, սրանք ամենանախընտրելի խումբն են, որին պետք է արագորեն ընդունես, ինտեգրես տնտեսության մեջ, հանրային կյանքում եւ հարցերդ լուծես, ինչպես որ պիտի անես Սիրիայից, Լիբանանից, Իրաքից, այլ երկրներից, Ռուսաստանից եկող հայրին։ Բայց ինչ է տեղի ունենում, փաստորեն ինչ է անում կառավարությունը։ Նախ սերտիֆիկատների նախադեպը կա 20 թվականից հետո Արցախի որոշ շրջանների բնակիչների համար, մասնավորապես Քաշաթաղի Շահումյանի շրջանի բնակիչների համար կիրառվեց ընտանիքին 10 միլիոն դրամանոց սերտիֆիկատը։ Եվ ինչ տեղի ունեցավ, տեղի ունեցավ երկրորդային շուկայում հնամաշ անշարժ գույքի թանկացում։ Այն գյուղերը, որոնք Վայոց ձորում կամ Արատի մարզում կամ Արմավիրի մարզում, այն տները, որոնք արժեին 4-5 միլիոն դրամ, դրանց գինը բարձրացավ, հասավ 10 միլիոն եւ ավելի։ Որպեսզի 10 միլիոնը մինիմումն էր արդեն։ 10 միլիոնը մինիմում։ Նույնը տեղի ունենալու հիմա։ Չնայած կառավարությունը փորձում է զսպելու համար գնաճը այդ ամենի 5 տարվա ընթացքում այդ սերտիֆիկատները բաշխի, այսինքն տարբեր խմբերի առաջնահերթությունները որոշելով, սակայն ակնհայտ է, որ սա բերելու է Հայաստանի գյուղական բնակավայրերում տների աճի, եւ այն տները, որոնք այսօր 6-7 միլիոն դրամի շրջանակում են, արագ հասնելու են 10-20 միլիոն դրամի կարգի, հաշվի առնելով մարդկանց ընտանիքի անդամների թվականակը։ Սա բերելու է, ինչ է տեղ ունենելու, արդյոք սա ավելացնելու է այդ գյուղերում բնակության թիվը, ես կարծում եմ, որ ոչ։ Ընդհակառակը, այն մարդիկ, որոնք իրենց անշարժ գույքի իրացվելիության հետ խնդիր ունեին, այդ գյուղերի բնակիչները, որոնք, չգիտեմ, 4-5, 6-7 միլիոն դրամանոց գույք ունեին, որի վաճառքը հնարավոր է շատ բան չտար իրենց, այս թանկացումից հետո հնարավորություն են ունենալու վաճառել իրենց անշարժ գույքը եւ տեղի ունենալու արտագաղթ այդ գյուղերից, այսինքն տեղի ունենալու բնիկ բնակության փոխարինում բռնի տեղահանված արցախցիներով։ Մեծ ոչ թե ավելանալու։ Ոչ թե ավելանալու, ոչ թե նոր բնակ ֆոնդի ստեղծման եւ այլն։ Դրա համար հենց սկզբից մենք կառավարությունը
Samuel Babayan-ը ես միասին, հա, այդ նախագիծը ներկայացրինք, ծրագիրը ներկայացրինք, որ բերեք Արցախի գյուղական շրջանների բնակչությանը կոմպակտ տարբեր բնակավայրեր կառուցելով այն խնդիր դեմոգրաֆիական խնդիր ունեցող հատկապես Սյունիքի ու Վայոց Ձորի մարզերում կառուցենք, տեղավորենք, նոր բնակավայր կառուցենք եւ այդ մարդկանց տեղավորենք, պլյուս ընտանեկան բիզնեսներ ստեղծելու հնարավորություն տանք, ընտանեկան տնտեսություններ ստեղծենք եւ լիզինգով տրամադրենք նրանց։ Իսկ քաղաքացիների մասը կարելի է այսօր նայում եմ կառուցապատողների շատերի մոտ լուրջ ճգնաժամեր կա, եւ եթե նայում ենք այն գինը, որը 1 քառակուսի մետրի դիմաց փաստորեն կառավարությունը մոտ 200,000 դրամ է տրամադրում, հաշվի առնելով որ 1 անձին 15 քառակուսի մետր տարածք է հասնում, ապա այդ գները կոնե կարող էր մի մասը այս կառուցապատողների կամ այսպես ասած այն անշարժ նորակառույց անշարժ գույքի, որը խնդրահարույց է լինելու, որոշակի խնդիրներ լուծեր, այսինքն Ստեփանակերտի բնակիչները որոշակի գումար եւս ներդնելով եւ պետական աջակցությամբ կարողանային այդ նորակառույցներից բնակարաններ գնել եւ հարցեր լուծել։ Այսինքն քաղաքի հարցը մի ձեւ պետք է լուծեր, շրջանների հարցը մի ձեւ պետք է լուծեր, բայց սրա հիմքում պետք է լիներ պարտադիր նոր բնակավայրի ստեղծումը, որպեսզի առաջինը թույլ չտանք հնամաշ երկրորդային շուկայի անշարժ գույքի աճ, որը մեծ հաշվով չի բխում նաեւ տարածքային զարգացման շահերի, չի այդ շրջաններում ակտիվության, ուղղակի բնակության մի մասին փոխանում ես մեկ այլ խմբով, բնակության մեկ այլ խմբով։ Երկրորդը հնարավորություն կտար տարածքային զարգացման նոր ձևաչափ ստեղծել, այդ ընտանեկան տնտեսությունները, որ ասում էինք, մենք ասում ենք, որ այսօր գործող տարբեր պետական աջակցության ծրագրեր կոնսոլիդացնենք, խոսքը ինտենսիվ այգիների, խելացի գոմերի, չգիտեմ, ջերմոցների սուբսիդավորման եւ այլն, մի քիչ մեխանիզմը փոխենք եւ ստեղծելով մեծ տնտեսություններ, դրանք բաժանենք ընտանեկան տնտեսությունների եւ հատկացնենք այդ ընտանիքներին լիզինգով, այսինքն պարտքով, որ տարիների ընթացքում այդ մարդիկ աշխատային եւ վերադարձնեն այդ գումարը, այսինքն կոպիտ ասած մեծ կոոպերացիայի տեսքեր ունենում, եւ խորհրդատվությունը, աշխատանքի կազմակերպումը, վերջնական արտադրանքի սպառումը ընդհանրացված մասնագիտացված կազմակերպությունների միջոցով է լինում կամ ձևով է լինում, բայց սեփականատերերը եւ այդտեղ աշխատողները հանդիսանում են տվյալ բնակիչները, շահառուները, որոնք կլինեին, եւ բազմիցս այդ վիճակագրությունը բերել ենք նույն Կապանի խոշորացված համայնք, օրինակ, որ ունի 43,000 բնակիչ, բայց 41,000-ը բնակվում են Կապան քաղաքում, 2,000 մնացած 36-37 բնակավայրերում։ Նույն վիճակը Մեղրիում է, նույն վիճակը տարբեր բնակավայրերում է եւ այլն։ Եվ եթե այս խնդիրները չենք դնում մեր առջև լուծելու, ապա իմաստը ո՞րն է։ Ես չեմ հզարմանում, որ կառավարությունը գնացել է այս ճանապարհով, որովհետեւ չեմ տեսնում կամք կառավարության մոտ այդ բյուրոկրատական սնոբիզմը հաղթահարելու։ Երբ որ խճճվում են բարդ ընթացակարգերի մեջ, խառնվում են, պատասխանատվություն չկա, որոշում ընդունող չկա, ով է պատասխանատվությունը վերցնում, հայտնվում է վերահսկող կամ իրավապահ մարմինների հսկողության ներքո եւ աշխատանքը ամբողջովին դադարում է, այսինքն մարդիկ վախենում են ուղղակի աշխատելուց, որովհետև կարող են, չգիտեմ, տարբեր վերահսկող կազմակերպություններ գան կամ քնչականը կամ նախաձեռնությունը պատժվում է։ Այո, բայց եւ դրա համար էլ շուրնոխում 13 տան շինարարությունը մինչեւ հիմա չեն վերջացել։ Եթե չեմ սխալվում, դեռ ավարտականները չկա, այսինքն 3 տարուց ավելի է, 3 տարուց ավելի է 13 տուն, մի ամբողջ կառավարություն չի կարողանում կառուցել։ Դուք պատկերացնում եք, երբ որ ասում ենք բերեք 10,000 տուն կառուցենք, ինչ վախեր են արտանանում կառավարության մոտ։ Դրա համար հեշտ է, էլի 3 միլիոն դրամ ասես կշպրտեն 5,000 ընտանիքի ամեն տարի 5 տարվա ընթացքում, հարցը կհամարեն լուծված։
Այդ ընտանիքների մեծ մասը բնականաբար, հատկապես նրանք, ովքեր իրենց գումարները պետք է ստանան 3-րդ, 4-րդ, 5-րդ տարում, վստահ եմ, որ մի մասը կհիասթափի, մի մասը կլքի, մի մասը կփորձի սեփական լուծումները գտնել իր կացարանը, իր ծածկը ստեղծելու առումով, սա չի բերելու էլ եմ ասում։ Դա ասքան զարգացմանը սա բերելու է արտագաղթի, սա բերելու է խնդիրների բազմապատկմանը։ Եվ զարմանում եմ, նույնիսկ լուրջ անվտանգային խնդիր ունեցող երկրում, որտեղ պայմանագրային զինծառայողների ներգրավման խնդիր կա տարբեր վայրերում, երբ ընդունում ես մի բնակչություն, որի տղամարդկանց մի զգալի հատված պայմանագրային ծառայության մեջ է եղել, ուժային կառույցներում է եղել, երբ որ դու դրա կարիք ունես ու չես կարողանում այդ ամենին ինտեգրես, սա խոսում է կատարյալ ձախողման մասին։ Նոյեմբերի դրությամբ Երևանում 20,000 արցախցեր, հիմա 40,000։ Ինչի մասին է սա խոսում, որ շրջաններում հայտնված արցախցիները ստիպված եկել են Երևան, որովհետև ինչպես ամբողջ Հայաստանը աշխատանքը փնտրում են Երևանի ներսում։ Սա նշանակում է, որ Հայաստանը գոյություն չունի նաև դասական զարգացման հստակ հայեցակարգ, հստակ քաղաքականություն։ Դա ընդհանուր խնդիր է մեր երկրի համար, որովհետև բոլորն Երևան են գալիս, որովհետև աշխատանք չկա, չեն կարողանում գտնել, իրենք չեն կարող ինքնակազմակերպել տեղում, եւ դա է տեղի ունենում։ Բացի մեր առաջարկներից կար նաեւ միջազգային խորհրդատվական ընկերության առաջարկները, կարծում եմ նրանց առաջարկները նույնպես կառավարությունը չի լսել, եթե մենք կենտրոնացած էինք կոնկրետ մարզերի վրա, բայց այնուամենայնիվ դեմ չենք լինի, եթե կառավարությունը փորձեր բոլոր մարզերում մարդկանց տեղաբաշխեր, հետևից գնար, փորձեր համաշխատանքի հարցը լուծեր եւ կեցության հարցը լուծեր, բայց տարական հարցեր ուղղակի չեն կարողանում լուծել, եւ այստեղ հաշվի առնելով, որ բանակում աշխատավարձերը բավականին ցածր են, հեշտ չէ մարդկանց գնալ ծառայել, իմանալով, որ իր ընտանիքը վարձով է ապրում ու հատկապես որ իր աշխատավարձը նույնիսկ այդ վարձին չի բավարարում։ Դրա համար այդ պայմանագրերի վերցնելով պիտի նաև կարողանալ այնպես անել, որ այդ ընտանիքի կեցության հարցը արագ լուծվեր, այդ ընտանիքի մյուս չափահաս անդամի աշխատանքի հարցը լուծվեր եւ այսպես շարունակ։ Այսինքն դա համալիր մոտեցում պիտի լիներ, կոպիտ ասած պետք է լինեն քեզ մենեջերներ, որոնք ամեն մեկը կվերցնեն մի 100 ընտանիք ու հատիկ-հատիկ կգնան այդ ընտանիքների հետևից։ Ես օրինակ որ նախարար էի, հետ պատերազմից ամիջապես հետո 20 թվի դեկտեմբերի կեսերին եմ նշանակվել Արցախում, տեղահանված բնակության տեղավորման խնդրին էինք բանանում, եւ երբ ուղղակի երբ որ ամբողջ տարածքային բլոկը կոննա շրջանների ղեկավարություն, շրջանների ադմինիստրացիա, գյուղապետերի համայնքների հետ ամիջապես կապ ունես եւ այլն, շատ գյուղերում արագորեն մարդկանց տեղավորում էինք եւ զուգահեռ տանում էինք բոլորին տարբեր տեղից եկող բարեգործական կամ պետական ծրագրերը, որը հնարավորություն է տալիս նրանց տնտեսություն ստեղծել, ընտանեկան որոշակի աշխատանք ստեղծել եւ լուծումներ գտնել, կամ եթե մարդը գնում էր այսինչ շրջանում պայմանագրային ծառայության, հետեւից գնում ենք իր ընտանիքի հարցը տեղում լուծում ենք, որպեսզի այս խնդիրները չլինեն։ Այստեղ նույնպես օպերատիվ աշխատանք էր պետք անել։ Ընդհուպ հենց առաջին ամիսներին մարզպետաններին որոշակի գումարներ հատկացնային, որ բավականին արագ առանց ծրագրի մասին հայտարարելու այն տները, որոնց տերերը Ռուսաստանում են կամ Տիրազուրկ են եւ այլն, արագ վերցնեին, գնեին, նորոգեին եւ այլն, այս տիպի օպերատիվ աշխատանք պետք է արվեր։ Եվ ես կարծում եմ, որ մի 3-4-5,000 ընտանիքի կարելի էր միջև հիմա այդ ձևով ապահովել, հարց արանքից հանել, բայց այդ օպերատիվությունը նույնպես չկա, եւ քանի որ դու արդեն սկսել ես հայտարարել ծրագրերի մասին, դա բերելու էլ եմ կրկնում անշարժ գույքի, հատկապես հնամաշ անշարժ գույքի թանկացմանը, դա բերելու է ավանդաբար տեղում բնակվող ընտանիքների, ովքեր արտագաղթի որոշակի նպատակներ ունեին, խթանմանը, որովհետև դու նրան կապիտալ ես տալի, գումար ես տալի, դու հավելյալ արժեք չի ստեղծվել ընդ այո, եւ տնտեսության մեջ էլ հավելյալ արժեք չի ստեղծվել։ Տեսեք, պարոն Հարամյան, այսօր իր մտահոգությունն են հայտնել այս օգնության մասով նաեւ Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները։
որոնք նշել են, որ Տիգրան Խաչատրյանի հարցազրույցի մասին է խոսքը գնում փոխվարչապետ, որտեղ նա նշել է, որ այսպիսի ծրագիր կամ էլ հայրենակիցների համար կառավարության կողմից աջակցվող, եւ նրանք նշել են, որ այս ծրագրերը, որոնք նախատեսում է կառավարությունը, համաժեք չեն տիրող իրավիճակին։ Եվ այստեղ նաև անհանգստություն է գնում, որ նրանց կարծիքը հաշվի չի առնուցվել։ Ինչ է տեղի ունենում եւ ինչի Արցախի ազգային ժողովը, որը իրոք միակ լեգիտիմ արմինն է Արցախում որպես կառավարող ուժ, չի խոսում օրինակ Ադրբեջանի կողմից արածների մասին, գնահատական չի տվել իրավական, էթնիկ ստում է եղել, հա՞, ամբողջ Արցախի բնակչությունը Հայաստանում է, փախստական է դարձել, գնահատական չկա։ Չեմ կարծում գնահատական չի եղել ազգային ժողովի քաղաքական ուժերի առանձին կամ միասնական տարբեր գնահատականներ եղել են։ Չէ, ընդհանուր Արցախի ազգային ժողովի գնահատական, դա ազգային ժողովի խմբակցությունների հայտարարությունն է, եւ կարծում եմ այդ ֆորմատով, ձևաչափով տարբեր հայտարարություններ եղել են, եւ նորմալ է, որ հիմա արցախցիների վերաբերյալ հարց է քննարկվում։ Հայաստանի Հանրապետությունը, ընդհանրապես կառավարությունը հայտարարում է, որ իրենք, չգիտեմ, ժողովրդավարության բաստիոն են եւ այլն, բայց ժողովրդավար լինելը նախ եւ առաջ ենթադրում է մասնակցային որոշումների ընդունում, այսինքն եթե դու ինչ-որ խմբի վերաբերյալ որոշում ես ընդունում, հենց այնպես Տիգրան Խաչատրյանի հետ հարցազրույցի ժամի շաբաթ առաջ որոշ նախկին կառավարության անդամների հետ միասին հանդիպել ենք, ու ուղղակի բերել այդ որոշման նախագիծը, շպրտել են, առաջնել, ասել են այդ է ու վերջ, էլի ոչ թե ծրագիր մշակելիս փորձել են կարծիքներ լսել, այլ ուղղակի եկել են ասելու, որ սա է լինելու եւ այլն։ Այն փոքրիկ լավ առաջնահերթությունները դուք որոշեք, որ խմբերը կլինեն սկզբից, վերջում որը, բայց կառավարության այս գործելակերպը ընդհանրապես արցախցիների հետ կապված բոլոր հարցերում եւ տոտալ արհամարհանք է, եւ տոտալ չփորձում են հեռացնել արցախցիների ճակատագրին վերաբերող որոշումներ ընդունելուց, այսինքն չգիտեմ պատճառը ո՞րն է։ Ես տեսնում եմ, որ ընդհանրապես որոշումների ընդունման հետ կապված խնդիրներ կան, ինչ մակարդակում, ոնց, ինչպես են նույնիսկ ամենափոքր որոշումները ընդունում, բայց սա ընդունելի է, սա ժողովրդավարության պարական հիմքերից մեկն է։ Դու ինչ որ հարց որոշես, գոնե պետք է նորմալ հանրային քննարկում անես, մեծ, որովհետև լայն շրջանակի է վերաբերում, մեծ խմբի է վերաբերում հարցի ընդունումը, այդ ներկայացուցիչների հետ խոսես։ Ոչ միայն ազգային ժողովն են տրված ներկայացուցիչներ, ավելի անմիջական ընտրված տեղական ինքնակառավարման մարմիններ ներկայացուցիչները կան, որոնք անմիջականորեն գրեթե ամեն օր իրենց բնակության հետ գոնե տարբեր ընտանիքներ հեռախոսով խոսում են, ավելի լավ գիտեն խնդիրները եւ առողջությունը։ Իսկ միգուցե պատճառը այն է կառավարության այսպիսի դիրքավորման, որ նրանք համարում են, որ Արցախի ազգային ժողովի առանձին խմբակցություններ այլ երկրի շահերն են սպասարկում։ Թողում Հայաստան, հնարավոր է Հայաստանի ազգային ժողովի խմբակցություններն էլ են ուժ երկրի շահեր։ Շահեր սպասարկում ու չեք գնում Հայաստանի ազգային ժողովի ձեր ենթադրյալ ուրիշ երկրի շահերը սպասարկողների հետ հարց ու պատասխանի մասնակցում, կամ Արցախի համայնքների ղեկավարները ում շահերը պետք է սպասարկեն։ Այդ տղեկի մեծ մասը հասարակ զինվորներ են, կամ կանանց մեծ մասը հասարակ զինվորներ են եղել այն սահմանները պաշտպանելիս, մի մասն է զոհվել են պատերազմների ընթացքում, թե 44 օրյա, թե այս պատերազմի ընթացքում համայնքապետեր ունենք, որ զենքը ձեռքին զոհվեցին, քաղաքապետեր, գյուղապետեր, այսինքն այդ մարդկանց հետ ուրեմն քննարկելու բան չկա։ Ենթադրենք Մուշկապատ գյուղի կամ չգիտեմ այն փոքրիկ Զարդախաչ գյուղի կամ չգիտեմ այն ամենափոքր Վարանկաթավ գյուղի գյուղապետի հետ նստել քննարկի, բայց ենթադրես, որ այդ մարդիկ ուժ երկիշը չէ, մարդիկ այնս բնակիչների շահերն են, ենթադրում այդ մարդիկ են, չեն տրած մարմիններ են, չէ։ Հիմա ազգային ժողովը նույնպես Հայաստանում, որ նայում են կառավարության անդամներից սկսած քաղաքական դաշտի մեծամասնության վերջ, բոլոր ուրիշ երկրի շահեր են սպասարկում, կամ արեմատաբենտ են, կամ ռուսան, ոչ մեկը Հայաստան շահերից չի խոսում։
Ուրեմն միգուցե իրանք են ուժ երկրի սպասարկում դրա համար չեն խոսում իրար հետ։ Տարիներ առաջ, երբ ես Արցախում էի, ես զարմացած էի ճանապարհների որակից, շատ լավ ճանապարհներ էր Արցախում, Հայաստանում այն ժամանակ այդպիսի ճանապարհներ նույնիսկ չկար։ Հիմա մենք տեսնում ենք, որ մեր կառավարությունը փորձում է լավ ճանապարհներ կառուցել Հայաստանում։ Բայց եւ այն ժամանակ Արցախում եւ այսօր Հայաստանում կան լուրջ խնդիրներ կապված անվտանգության ապահովման հետ։ Տպավորություն է ստեղծվում, որ մեր առաջնահերթությունները կարծես թե ինչ-որ ճիշտ ուղղությամբ չեն դասավորվում։ Եվ ես կուզեի օրինակ Արցախի օրինակը բերել այստեղ, որ ժամանակին առաջնահերթությունները կարծես թե սխալ է, ինչը մենք տեսանք ինչի դա բերեց։ Արդյոք այսօր մեր կառավարության ռազմավարությունը արդեն Հայաստանում է սխալ ուղղությամբ ընթանում առաջնահերթությունների մասով։ Խնդիր, իհարկե, առաջնահերթ խնդիրը, եւ եթե նայենք նաեւ սոցիոլոգիական հարցումները բնակության հուզող գլխավոր խնդիրը անվտանգության պաշտպանության հարցերն են։ Այս հարցերը եթե չեն լուծվում, ինչքան ուզում ենք ճանապարհ կառուցենք։ Ի վերջո Արցախը հանձնվելուց առաջ 4 գյուղեր մնացել կամ 5 գյուղեր մնացել, որ ասֆալտապատ չէր։ Փոքր գյուղերի դեպ ես անթադ դեմ եմ խոսում, որ գիտեք ինչ կա, բերում ենք 1 միլիոն դոլար ենք ծախսում, մի, չգիտեմ, 100 հոգանոց գյուղ ասֆալտապատում ենք, որը մեծ հաշվով էական որակը կյանքի չի փոխում։ Այնինչ այդ գյուղը բնակեցնելով հնարավորություն տալով, որպեսզի տնտեսական հնարավորությունները մեծանան, բնակության թիվը ավելանա, այդ դեպքում ավելի նորմալ է սկսում գյուղը աշխատել, երեխեքի թիվը դպրոցում ավելանում է, դպրոց փակելու հարց չի դրվում եւ այլն եւ այլն։ Բայց այս առաջնահերթությունները իրոք չգիտեմ ինչու են դրվել, ես նույնպես կարծում եմ, բայց խնդիրը այն է, որ այսօր Հայաստանում չեն կարողանում, կամ ձևը չգիտեն, կամ չեն կարող անվտանգային խնդիրները լուծել, եւ անընդհատ այդ անվտանգային խնդիրները սրվում են, ես կարծում եմ առաջ կամ նույնպես կսրվեն։ Մի ընկեր ունեմ, որը հստակ ասում է, կամ միջուկային ռեակտոր կամ կարողանում ես կառուցել, կամ չես կարողանում կառուցել, ուրիշ տարբերակ չկա, բանակն էլ այդպես, կամ կարողանում ես կառուցել, կամ չես կարողանում։ Հիմա եթե երբ որ նայում եմ, օրինակ նախորդ պաշտպանության նախարարին, որ անթա փորձում են ում էին դրել եւ այլն, որոշներին ճանաչում եմ իմ ծառայության բնույթից ելնելով, զարմանում եմ, ոնց կարելի է տիպի մարդկանց, նույնիսկ որ ջոկել չեն կարողան, ամբողջ բանակի փոփոխություններ բանանես, վստահես, եւ այսօր է զարմանում եք, որ այդ նույն մարդիկ, չգիտեմ, տարբեր երկրի շահեր են սպասարկում, կամ չգիտեմ ինչ են անում։ Նույն խնդիրը կա նաեւ այսօր, այն մարդիկ, որոնց վստահված է բանակի վերակազմավորումը, կառավարումը, չունեն այդ կարողությունները, որպեսզի այդ խնդիրները լուծեն։ Հիմա պետք է, ուրեմն, այս հարցերը լինեն առաջնային, ուրիշ տարբերակ չկա։ Ոչ մի երկիր կգնում եմ, քեզ համար բանակ չի կառուցել։ Բանակը կառուցելու ես դու, միայն դու, քո անվտանգային հարցերը, միայն քո անվտանգային հարցերն։ Կարող է լինել համագործակցություն, որը դրականորեն կազդի քո անվտանգության մակարդակի, պաշտպանունակության մակարդակի բարձրացման վրա, հզորացման վրա, բայց պաշտպանությունը եւ անվտանգությունը դրանք պետությունների, այսպես ասեմ, սուվերեն պարտականություններն են։ Այսինքն, եթե այդ պարտականությունը չես կարողանում կատարել, մնացածը ժամանակի ընթացքում զրոյանալու է։ Այստեղ խնդիրը ոչ միայն բանակն է, խնդիրը այն է, ինչ որ դուք էլ ասացիք, չէ՞, դա, որ այդ սահմանամերձ մարզերում բնակչությունն է պակասում եւ քաղաքականություն չկա, ռազմավարություն չկա, ինչպես անել այն, որ այդտեղի բնակչությունը շատանա, խթանել, հա, մարդկանց ներ հոսքը դեպի այդ բնակավայրեր։ Իսկ մեզ մոտ հակառակն է տեղի ունենում, անձնագրային սեղաններ են փակում, չգիտեմ, պետական հաստատություններ են փակում նույն մեղրիում, հա, լրիվ հակառակ պրոցեսն է գնում։ Ասում են, դե շտատի կրճատում է, լավ, թե Գորիսում փակեք, թող մեղրիում աշխատի։ Ինչի՞ հենց մեղրիում է փակվում։ Դա էլ է զարմանալի, գիտեք, ես չեմ հասկանում տրամաբանությունը, այսքան խնդիրներ ունենալով հանդերձ, լավ, ինչ ենք մեղրի կամ վարդենիսի բաժինը տարեկան ինչ գումար պիտի ծախսի, որ դրա վրա խնայողություն է սարքում։ Չէ, էլի թող խնայողություն անեն, մարզային այլ կենտրոններում թող փակեն, թող մարդիկ գնան այդտեղ, եթե պիտի տենց լինի։ Հասկանալի է, բայց այդ ամեն ինչը բերում է անվստահության։ Դա բերում է արդեն երկմտանքի մեջ ընկած մարդկանց մոտ
այլ ուղղությամ որոշումների դեպքում։ Բոլորը պարտավոր չեն մեր կառավարության ստրատեգիան ընկալել կես բերանից, հա, ինչ են ուզում իրենք անել։ Եվ այդ անվտանգային հարցը, այդ ամբողջը փոխկապակցված է տնտեսական կյանքի ակտիվացումից մինչև անվտանգային հարցերի լուծումից մինչև այդ շրջաններում տնտեսական կյանքի ակտիվացում։ Ձեր առաջարկները, որոնք դուք նշեցիք Սամվել Բաբայանի հետ համատեղ կառավարությունում դրսել են, դուք ներկայացրել եք։ Որոշակի գրագրություն եղել է նույն փողվարչապետի հետ եւ իր հակափաստակներն է բերել, որոնք ինձ համար ոչ դրամաբանական են, ոչ էլ այդ ամեն ինչը նորմալ ուսումնասիրել։ Տիգրան Խաչատրյան մասին խոսքը, որտեղ ինքն է համակարգում այդ ոլորտը, ոչ է նորմալ ուսումնասիրություններ են եղել, ինչքան հողային ֆոնդ ունենք, հնարավոր է արդյոք դա իրագործել կամ չիրագործել եւ այլն եւ այլն։ Այսինքն, այսպես ասած, թեական պատասխաններ են եղել, միգուցե այսպես, միգուցե այսպես եւ այլն։ Եվ այդ մոդելը չի ընդունվել։ Ինչ ենք մենք առաջարկում, ծրագրերի իրականացման գրասենյակ բացել, դրա միջոցով իրականացնել ես ամեն ինչը, որովհետեւ խոշոր ծրագրեր իրականացնելիս այդ կառավարական պետական ընթացակարգերով անելը շատ դանդաղ է լինում։ Ահա։ Այդ գնումների մասին օրինակները եւ այլն եւ այլն։ Սարսափելի ծանր եւ երկար տևող բանն պլյուս բյուրոկրատիայի ոչ պատրաստակամությունը այդ տիպի ծրագրեր սпасարկելու։ Եթե հիշում եք Հայաստանին, երբ որ ԱՄՆ կողմից հազարամյակների մարտահրավերներ ծրագրի մեջ են ներգրավել, բորոքման ջրերի համակարգերի կառուցում եւ այն ժամանակ է տարբեր ծրագրերի իրականացման գրասենյակներ էին ստեղծվում, որպեսզի արագ այդ գործընթացը առաջ տանեն, ոչ թե պետական բյուրոկրատիայի վրա էր դա։ Այսպես ասած, կիսամասնավոր, կիսապետական մոտեցումներով փորձում են արագ իրականացնել իրագործել ծրագրերը, հատկապես մեծամասշտաբ ծրագրերը։ Ավելին ասեմ, ես նաեւ կառավարության ջանքերը կամ ձախողված եմ համարում կառավարության ջանքերը արտասահմանյան դոնորների ներգրավման այս հարցի հետ կապված։ Ի վերջո Հայաստանը լուրջ հումանիտար ճգնաժամի դա չերևաց իհարկե։ Դրա 100 000 մարդ միանգամից մինչև 35 000 այստեղ ապրող տեղահանվածներ եւ դու եւ 15 000-ն որ թողեք գնացել են արդեն երկրից այս ամբողջ ընթացքում, 100 000-ի մասին չէ, 150 000-ից 15 000, հա։ Եվ այս մարդկանց դու խնդիրները փաստորեն գործան իրենց ունեցվածքը, կործել են իրենց հայրենիքը եւ այլն, դու ներկայացնում ես, որ ես աշխարհում միակ երկիրն եմ, որ կարճ ժամանակում կարողացավ լուծում տալ 100 000 մարդու խնդիրները, դա միանգամայն սխալ է։ Այսինքն դու քո գործընկերների տարբեր ուղություններով գործընկերներ հետ պետք է ասես, որ ընկերներ, ես հայտնվել եմ ծանր վիճակում, 100 000 պլյուս դրանից առաջ էլ, չգիտեմ, 50 000 մարդ եկել է Հայաստան, այս մարդկանց սոցիալական խնդիրները, երկարաժամկետ ծրագրերը իմ ուսումին են, խնդրում եմ օգնեցեք։ Եվ այս առումով նույնպես ես չեմ տեսնում լուրջ զարգացումներ, այսինքն որևէ երկիր չկա, որ լուրջ ներդրում ունեցած լինի այս խնդրի լուծման։ Օգնություն են տալի, միլիոն դոլարներ են տալի միլիոն։ Հետո բերեք, այդ օգնությունը տարբերակենք, դա մեծ հաշվով գնում է կամ Կարմիր Խաչի նման ընկերություններին, կամ իրենց հետ աշխատող ՀԿ-ներին եւ այդ գումարների մեծ մասը դառնում է վարչական ծախս կամ չգիտեմ ինչ ծախս, դա իրականում իրական շահառուն շատ քիչ է հասնում։ Հաշվի առնելով այդ գումարները շատ փոքր են, ես խոսում եմ միլիարդ դոլարի, 2-3 միլիարդ դոլարի մասին, իսկ այդ գումարները ընդամենը մի քանի տասնյակ միլիոնի մասին է։ Հասկանալի է, ծավալ մեծ մասն է չի ծախսում իրական շահառուների։ Մեր ժամանակը ցավոք ավարտվեց, պարոն Խանոմյան, շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Համեցեք։ Մեր հյուրներ Արցախի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախկին նախարար Հայկ Խանոմյանը, մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։